Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ եւ ռադիոլսողներ, ինչու ռադիոլսողներ, որովհետեւ այսօր մայիսի 7-ին ռադիոյի տոնն է։ Դա վերաբերվում է բոլորիս, որովհետեւ բոլորս էլ ինչ որ պահի, ինչ որ օրեր լսել ենք ռադիո հաստատ։ Եվ այս տոնի համար, մայիսի 7-ի, մենք պարտական ենք այս մարդուն, Ալեքսանդր Պապովին, որը 126 տարի առաջ 1895 թվականին առաջին անգամ ներկայացրեց իր գյուտը, ռադիոն, եւ պիտի ասեմ, որ ամենից շատ օգտվեցինք մենք հայերս, որովհետեւ մենք գտնվում ենք մի ռադիոյում, որը աշխարհի ամենահայտնի ռադիոն է։ Սա ես չեմ չափազանցնում, որովհետեւ չկա աշխարհում մի անկյուն, որտեղ չիմանան հայկական ռադիոյի մասին եւ չժպտան, չծիծաղեն։ Հայկական ռադիոյի անեկդոտները ամենահայտնին են աշխարհում։ Եվ պիտի ասեմ, որ խորհրդային ժամանակներում ես ռադիոյում աշխատում էի վաղուց, 80-ական թվերին, ես հիշում եմ, երբ Մռավյան փողոցով, այսօր Ալեկ Մանուկյան, երբ որևէ ավտոբուս էր անցնում, Իկարուս, ԼԱԶ եւ այսպես զբոսաշրջիկներով լի, երբ ներկայացնում էին ռադիոն եւ ցույց էին տալիս շենքը, ավտոբուսում բոլորը ծիծաղում ու ժպտում էին, նայում էին այս շենքի պատուհաններին եւ երևի նրանց թվում էր, որ բոլորը, ովքեր նստած են այդ շենքում, անեկդոտներ են հորինում, սրամիտ պատասխաններ, եւ սա կարծում եմ վկայում է այն մասին, որ աշխարհը մտածում է, որ հայերս ամենասրամիտ ժողովուրդն ենք, եւ մեր ռադիոն բնական է պիտի լինի ամենասրամիտը։ Ռադիոն Հայաստանի հանրային ռադիոն, որ առաջ իհարկե հանրային չէր, պետական էր եւ այլն, այս տարի 85 տարեկան է, լրանում է 85 տարին։ Եվ պիտի ասեմ, որ աշխարհի կարծիքը միշտ չէ, որ համապատասխանում էր, ուրեմն, մեր ռադիոյին այն առումով, որ մենք բոլորս մտածում էինք, որ մենք ամենալուրջ ռադիոն ենք։ Մենք հաղորդումներ էինք հեռարձակում 13 լեզուներով, այսօր էլ այդ հաղորդումները կան։ Հայաստանի ռադիոն, հանրային ռադիոն աշխարհի հետ խոսում է 13 լեզուներով։ Եվ պիտի ասեմ, որ տարիների ընթացքում խորհրդային միության ժամանակ դա իհարկե քարոզչություն էր ինչ-որ առումով, եւ դա նաեւ այն պատճառով, որ մեր ժողովուրդը փայլուն գիտեր աշխարհը, չէ՞ որ սփռված ենք աշխարհում, փայլուն գիտեին արաբական երկրները, Թուրքիան, եւ պիտի ասեմ, որ շատ ազգեր նաև հայկական ռադիոյի այդ հաղորդումների շնորհիվ այդ ազգերը ձեռք բերեցին ազգային հպարտություն, ազգային ինքնագիտակցություն, օրինակ քրդերը, որոնց առաջնորդների շատերը վկայում են, որ հայկական ռադիոյի հաղորդումներով են կրթվել եւ ինչ որտեղ իրենց ազգային դիմագիծը ձեռք բերել։ Ես ասացի, որ հայկական ռադիոն աշխարհում ամենահայտնի ռադիոն է։ Ես կարծում եմ, որ հայկական ռադիոն պարտավոր է այս տոնի արդիվ շնորհավորել աշխարհի բոլոր ռադիոներին եւ շնորհավորել 13 լեզուներով, մաղթելով բոլոր ռադիոների աշխատակիցներին, բոլոր ունկնդիրներին երջանկություն եւ խաղաղություն։ Հունա Երևան تهنئ إذاعة أرمينيا عاملي جميع إذاعات العالم بمناسبة يوم الإذاعة وتتمنى أثيراً دائماً. Radio Yerevan spricht. Das Radio Armeniens gratuliert allen Mitarbeitern der Radiostation der Welt zum Tag des Radios und wünscht ihnen ein unterbrochenen Äther. Говорит Ереван. Общественное радио Армении поздравляет своих коллег во всем мире с Международным днем радио и желает непрерывного эфира. Ես պիտի ասեմ, որ հայկական ռադիոյի այդ համաշխարհային հրճակը ես ինքս զգացել եմ իմ կաշվի վրա, երբ 93-96 թվականներին ղեկավարում էի հայկական ռադիոն, որտեղ լինում էի, երբ ներկայացնում են, բոլորը ժպտում էին, ծիծաղում եւ խնդրում որևէ բան պատմել հայկական ռադիոյից։ Եվ ես հիշում եմ, որ ես մտածում էի, որ պիտի այն թվերին համապատասխան ինչ-որ մի բան պատմել, իսկ այն թվերին 93-94-92 թվականներին հայկական ռադիոն, Հայաստանի ռադիոն աշխատում էր, ուրեմն
այն ժամանակ ասում էինք ծվիժոկ, ծվիժոկով, այսինքն շարժական կայանով, եւ հաճախ ուրեմն երբ ասենք այդ վառելիքը ավարտվում էր կամ հզորությունը չէր հերիքում շարժական կայանի, հաղորդումը ընդհատվում էր։ Եվ ահա ես մտածում եմ, երբ հարցնում էին, ասում էին օրինակ ինչ կպատմեք, ասում էի այ հայկական ռադիոն գնում է եթերում, խոսում եւ լռում է։ Լռում է 5 րոպե, լռում է 10 րոպե եւ բոլորը խառնվում են, թե ինչ եղավ հայկական ռադիոն, ինչու լռեց։ Եվ ահա մի 15-20 րոպե հետո հայկական ռադիոն միանում է եւ ասում՝ դուք լսեցիք մեր հաղորդումը խուլ եւ համրերի համար։ Այսպես շատ պատմություններ կան, որ հորինել են ոչ միայն հայերը, բոլոր ազգերը փորձել են հայերի պես սրամիտ լինել, եւ հայկական ռադիոն ունի բոլոր հարցերի պատասխանները, այդպես է ընդունված աշխարհը։ Երևան است. شنوندگان گرامی از طرف رادیوی عمومی ارمنستان روزه جهانی رسانه رادیو را به کلی همکارانمان در کانال های رادیوی سراسر جهان تبریک گفته و برای آنان آرزوی موفقیت ها میکنیم. Burası Yerevan. Ermenistan Toplum Radyosu, Radyo Günü vesilesiyle dünyanın tüm radyoları mensuplarını kutlayarak çalışmalarında başarılar diliyor. Esosa Radyo de Yerevan. Radyo Mesora Felicita a los empleados de todas las radios alrededor del mundo con el motivo del Día de la Radio y desea emisiones sin interrupciones. Սիրելի ռադիո լսող հեռուստադիտողներ, արդեն գիտենք, որ Հայաստանի հանրային ռադիոն իհարկե տարբեր անուններ է ունեցել, ռադիոն 85 տարեկան է, այդ մասին խոսեցինք, եւ իհարկե ես առաջինը պիտի շնորհավորեմ ռադիոյի օրվա եւ 85-ամյակի կապակցությամբ ռադիոյի տնօրենին, ինձ թվում է ամենաերկարատև ժամանակն է Արմեն Ամիրյանը զբաղեցնում այս պաշտոնը, ոչ մեկը 14-15 տարի ռադիոն չի ղեկավարել։ Պարոն Ամիրյան, շնորհավորում եմ։ Ես ասեմ, որ Արմեն Ամիրյանի հետ են կապված ռադիոյի վերջի 14 տարվա ամենամեծ փոփոխությունները։ Ես պիտի ասեմ, որ շատ մեծ փոփոխություններ է ենթարկվել ռադիոն։ Համենայն դեպս դուք ինչ տեսնում եք, մինչև Արմեն Ամիրյանը չէիք տեսնի, ասենք համակարգիչ եւ այլն, այսպիսի բաներ չկար ռադիոյում։ Բայց ես մի խնդրանք ունեմ պարոն Ամիրյանին, որ մենք խոսում ենք, որ մենք աշխարհի ամենահայտնի ռադիոյում ենք, և ամբողջ աշխարհը մեզնից սպասում է ուրեմն սրամիտ պատասխաններ աշխարհի բոլոր հարցերին, և այս ժամանակակից բառը, ասեմ, այդ բրենդը ինձ թվում է, մենք, ես էլ չեմ օգտագործել, ինձ թվում է պարոն Ամիրյանն էլ այնպես հարկ եղած ձևով չի օգտագործել, այդ առումով պարոն Ամիրյանը, ես մտածում էի, տեսեք, ասենք բոլոր զբոսաշրջիկների համար այդ կան, չէ, ուղեկ, այս ինչ է, այսպիսի գրքույկներ, թե որտեղ այցելեն եւ այլն, ռադիոն պիտի մտներ դրա մեջ։ Ես օրինակ հիշում էի, որ այդ ավտոբուսները անցնում էին 80-ական թվերին, բոլորը ծիծաղում են, այդ մասին էի պատմում, որ ցույց էին տալիս շենքը, բոլորը ծիծաղում էին, ասենք ավտոմատ դնեինք այնտեղ, սահմանեինք հարցի գին, չգիտեմ 5 եվրո, 10 դոլար, գալիս ու ամեն մեկը իր ավունք ուներ հայկական ռադիոյին հարց տար։ Ու հարցնում էին, օրինակ, ես էտել էի մտածում, որ ասենք ինչ է պետք այսօր Հայաստանին ամենից շատ, չէ, այդպիսի հարցեր են տալիս, ու հայկական ռադիոն ասում է պետք է նավատոր, սուզանավերով, սառցահատներով եւ այլն, ասում են, բայց Հայաստանը ծով չունի, եւ հայկական ռադիոն ասում է, իսկ ինչու Ադրբեջան ունի ազգային ակադեմիա գիտություններ, այսօր Մարամանդես Ալիևի վերջի հայտնագործություններից հետո արժեր այդպիսի պատասխան տալ, իհարկե խորհրդային ժամանակ ես հիշում եմ այս նույն հարցը տալիս էին, հայկական ռադիոն ասում է, իսկ ինչու Ադրբեջանում գոյություն ունի մշակույթի նախարարություն։ Այս առումով ես խնդրեի, որ այս բրենդը օգտագործեք, բայց երևի ինչ որ փորձ արել եք։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել պարոն Զաքարյան, որ դուք այսօր որոշեցիք հաղորդման ձևաչափից դուրս գալ եւ հյուրընկալվել ռադիո։
եւ այն ինչ որ ասացիք տեխնիկական վերազինումը եւ առաջխաղացումը, պիտի նշեմ, որ սկսվել է ձեր ժամանակներից, երբ որ դուք էիք տնօրեն ռադիոյում, յուրի համար շնորհակալություն եմ հայտնում։ Իդեպ բրենդի հետ կապված, այո, այդ ավտոմատը, որի մասին խոսում ենք, թերևս հրատարակչությունն է, հրատարակչական գործն է կամ ինտերնետն է այսօր, եւ մենք ժամանակին մոտ 7-8 տարի առաջ փորձ արեցինք գերմանախոս ժողովուրդների համար տպագրել գերմաներենով հայկական ռադիոյի անեկդոտների մի գիրք, որտեղ ներառվեցին եւ հին անեկդոտները, եւ նոր անեկդոտներ հորինվեցին։ Գիրքը բավական լավ ընդունելություն ունեցավ գերմանախոս ընթերցողի մոտ, սակայն շարունակություն չունեցավ, որովհետեւ մեր հիմնական գործառույթներն այնքան շատ էին, որ մենք սա համարեցինք թերևս երկրորդական, բայց սխալվեցինք, կարծում եմ դրանում։ Բարի Դավիթյան, հիմա հիմնական գործառույթներից խոսենք մանրամասը, բայց եթե ձեզ ասենք, ինչ հարց կուզեիք տային եւ ասենք այս գրքում կամ պատասխաններ, չէ, որտեղ հայկական ռադիոն հայտնի է իր սրամիտ պատասխաններով, որևէ հարց ու պատասխան ասենք այս գրքից կուզեիք, ասենք որ ես մի քանիսը առանձնացրել եմ, հիմնականում ոչ պարկեշտ հարցեր եւ ոչ պարկեշտ պատասխաններ եմ, բայց փորձեցի պարկեշտության մեջ առանձնացնել մի քանիսը, օրինակ հայկական ռադիոյին հարցնում են, արդյոք հնարավոր է նստել ոզնու վրա, հայկական ռադիոն պատասխանում է սկզբունքորեն ոչ, երկու բացառությամբ, եթե նրան մինչ այդ սափրեն, կամ էլ եթե կուսակցություն է հրամայի, այն էլ եթե կոմունիստական է, կոմունիստական նկատի ունի, կոմունիստական շրջանի անեկդոտներ են, կամ նույն այդ շրջանի, ինչ է հարկավոր փոխել, որպեսզի սովետական մեքենաները համապատասխանեն միջազգային չափանիշներին, հայկական ռադիոն պատասխանում է միջազգային չափանիշները։ Իսկ իմ ամենասիրած անեկդոտներից մեկը հայկական ռադիոյի, որ ինչ է դժողքը, հարցնում են, հայկական ռադիոն պատասխանում է, դժոխքը այն վայրն է, որտեղ Ադոլֆ Հիտլերը բարձրաձայն եբրայերեն լեզվով կարդում է Մարքսի Կապիտալը։ Իդեպ ես հիշում եմ նաև, որ երբ դուք էիք ղեկավարում հայկական ռադիոն, արգումենտի ֆակտի թերթում շատ հաճախ ձեր անունից տպագրվում էին նոր անեկդոտներ, եւ ես շատ ուրախանում եմ, որ հայկական ռադիոյի այդ բրենդը օգտագործվում էր դեռ այն ժամանակից։ Պարոն Համիրյան, իհարկե ես մի քիչ առաջ էլ ասեցի, որ մենք ինչ որ առումով եթերով չենք համապատասխանում, այն առումը, որ աշխարհը մտածում է, որ մենք անընդհատ, ասենք, հարցեր ենք ստեղծում ու պատասխանում, կամ մեզ տալիս են պատասխանում ենք սրամիտ, բայց մենք, ասենք, Հայաստանի Հանրապետության ամենալուրջ ռադիոն ենք այս առումով, եւ ես կուզեի, որ այ դուք որ